Պարոն Առաքելյան, Արցախում սկսվել է այսպես նախընտրական քարոզարշավը, սպասվում է նախագահական ընտրություններ, թեկնածուները հայտնի են, դուք ունեք ձեր նախընտրելի թեկնածուն և ինչպիսի ընտրություններ եք սպասում Արցախում? Այո, ես ունեմ իմ ընտրելի թեկնածուն, ճիշտ է, ես ընտրելու իրավունք չունեմ, քանի որ 84 թվականից եմ ես Արցախից դուրս եկած եղել, Ռուսաստան եմ եղել, հետո Ռուսաստանից եկել եմ, Հայաստանի քաղաքացի եմ մի խոսքով։ Իմ ընտրած նախագահ, որ ես ցանկանայի տեսնել, դա Արցախի հերոս գեներալ Վիտալի Բալասանյանն է, որի համար ես կոչ եմ անում այսօր մեր այնտեղի բոլոր գեներալներին, Սամվել Կարապետյանին, Օգանովսկուն, Արշավիր Ղարամանյանին, Լևոն Մնացականյանին և բոլորի շատ-շատ. Ռուսական Մարիամ ջան, ասես մի հատ ասված կայել, քանի որ զինվորականներ եք եղել սաղս, ասում է, մի սվայիխը, նի բրասայեմ, մեր գեներալները չպիտի մեր հերոս գեներալին անտեսեն, շպրտեն այդ բրասայել մոտ թարգմանած ոնց ադարնում է լսենց։ Տղեր ջան, իմ մարտական եղբայր գեներալներ, հերոս տղաներ, Արցախը դուք եք հաղթել, Արցախում, մենք զինվորներ ենք եղել, սպայել ենք եղել, այո, բայց ձեր չափ չենք արել, կաղնեք Վիտալի Բալասանյանի կողքին, եթե մի փոքր հասիբ ունենք, մի լսեք Բակո Սահակյան, ես շատ նեղացած եմ Բակո Սահակյանից։ Գիտեմ, բայց Բակո Սահակյանը գիտես երբ պիտեր իրա խոսք ասել, որ մի գյադը լեհնականում ասում է պարոն մարզպետ, միկրոֆոնը չվերցրեց տակ գլխին, երբ Նիկոլի կանչում է կառավարության շենքը Ղարաբաղի դրոշ չի դնում, պետք է թքել դուրս գար, այդ դրա համար եմ նեղացած, դա իրան դուխու չէր, ինչի համար եմ պարակտում ես ուրել Հայաստանը, Դանիել Երանեսյանը ով է, որ Սորոսի հետ գրանտակերը, պետք է գնան դեգրասենյակ բացանի։ Ինչպես ընտրություններ եք սպասում։ Եթե ձևի գնան, կեղծված, այդ ձևի որ գնան։ Երանեսյանը պիտի այնտեղ օրինականությունը պահի, հա՞։ Դանիել Երանեսյանը, Երանեսյանը ինչ է, չեմ էլ իմանում տոշնի տրաբանը, նկարում լեզուն ես քան կախած։ Ինչ։ Սատարում եք գնալ եք Արցախ։ Այո, գնալու եմ, այո, մի շաբաթ գնալու եմ, որհետև ես Շահումյանում եմ կրվել, Մարտակերտում եմ եղել կրումների տարիներին, իմ չափով, ով գիտի ինձի գիտի ես ինչ էր իմարը, այդ ես իմ գյուղն էլ եմ գնալու, ես որ իմ գյուղում 4 թե 5 հատ շտաբ ադրած, 150,000 բանը, Արցախում 150,000-ից Արցախում, 14 նախագահի թեկնածու, այդ խաղերը շատ շուտվանից ենք հետ տեսել մենք, փողի թալակները, իսկ Վիտալի Բալասանյանը 14-15 տարեկանից ես գիտեմ իրան, աշխատասեր, իսկ պատերազմի տարիներն էլ իմ շրջանի ղեկավարն է եղել, ոնց որ ասում է Ասկյանի շրջանի Աբրանիցելն հրամանատարն է եղել, բոլորս էլ գիտենք ով, Արայիկ Հարությունյանը ով, Մասիս Մալյանը ով, այն Իջևանից տեղը փոխված ընդեմ մի հատ պատգամավոր կա, որ էլի դրել է, որ մի անգամ տպին իրան ինչ արեցին, այդ ով, բոլորն էլ ճանաչում ենք, ես շատ չեմ խոսքը տալու, ունեմ 27 հարազատ ընկեր ընդեմ մարտական, եվ այդ 27 ընտանիքն է Վիտալի Բալասանյանը ընտրելու, ես չեմ ասում, հազարներ, հարուններ, ընդամենը, իմ ջոգատի տղաների ընտանիքները, բոլորն էլ զանգում են, խոսում են, որ մենք պատրաստ ենք, եվ ես գնալու եմ այդ մարդկանց հետ, երկու օր, երեք օր մնամ ընդեղ իմ քարոզությունը կատարելու եմ, կհաղթի, շնորհավորելու գա, չի հաղթի, բայց ցանկություններ եմ ցանկանալու իրան գա, բայց հետո ոչ Ղարաբաղցիները, եթե Վիտալի Բալասյան չընտրվի, չփոշմանեն, ոչ էլ Հայաստանի ժողովուրդը, ես լավ գիտեմ, որ չհաղթեց ինչ է կատարվելու Ղարաբաղում,
ինչ է լինելու։ Մի գեղեցկոր սենց Ղարաբաղի ժողովուրդ թուրքը քշած գորիսով Երևանով գնալու են ծրվեն երկրորդ ցեղասպանություն։ Էդ է լինելու։ Բանը մասին չմտածեք, շնորհակալություն։